Աստված ձեզ պահապան։ Տեր Հիսուս Քրիստոսն է իշխում եկեղեցում, ասենք Աստծո իշխանությունն է եկեղեցում, ուրիշ մեկինը չկա։ Ուրեմն մենք սա մասին կխոսենք, բայց մինչև այդ դրա հետ կապված ինչ-որ իրականություններ պետք է բացահայտենք։ Իհարկե աղոթքի հետ համաձայնվեցիք դուք, թե չէ։ Թե չեք լսում, ենք հավոր սպասում եք վերջանա, նստեք։ Ուրեմն աղոթքի մեջ, եթե հիշեք, եղբարածս թոքո կամքի գիտությունը չէ մեզ լինի, լուսավորի մեր մտքերը, որ մենք կամքի իմանանք։ Հաճախակի մենք լսել ենք, որ շատ-շատ ենք լսել, որ մեկը մեկին ասում է, կամ եկեղեցիների եկեղեցիներին, կամ հերոստացով մոլորվել են, մոլորված են, շեղված են, մոլորություն են անում, այսինքն մոլորվելը որն է հոգևոր ճանապարհի մեջ։ Կներեք, հա, ավետարանի ավելի կարելի ես ավելի պարզ ասել, խոսքից շեղվել։ Ֆիզիկական ճանապարհի մասին չի, ասենք երկրավոր ճանապարհի մասին չի, որ ասես այս ճանապարհը շեղվել է, պետք է գնար արձնի, գնում է դեպի լուսակերտ, օրինակ։ Այլ սա հոգևոր շեղման մասին է, ասենք նշանակում է, ինչպես որ գրված է, այդպես չի գնում։ Սա նշանակում է շեղում, մոլորություն։ Եվ ուրիշ անուններ են տալիս, իհարկե չեմ ուզում դրանց վրա ծանրանալ։ Նաև մենք պետք է ուշադրի լինենք Աստծո կամքին, Աստծո խոսքին, թե Աստված ինչպես է ասում, ասենք Աստված իր խոսքը, խոսքի հայտնությունով իր կամքն է ասում, իր սրտի ցանկությունը, իր սրտի հրամանը և ծրագրերն է հայտնում մեզ։ Ուրեմն մի հարցի մասին եմ խոսում, որ թեև այսօր, որպես աշխարհի վերջին ժամանակաշրջանից մեկը, այդ իրոք շեղվածությունը կամ մոլորությունը ասում, շատ հզոր է շեղվածությունը, անգամ ճիշտ խոսողին քանի հոգի հակառակվեն լավա, ըստ ձեզ։ Այո, ճիշտ եք ասում, միլիոններ, միլիարդներ հակառակվեն ճշմարտությանը։ Խոսքս աշխարհի չափաշխարհած մարդկանց մասին չէ, այլ աշխարհի են մարդկանց մասին, ովքեր որ իրենց համարում են հավատացյալ, իրենց համարում են հոգևոր, բայց իրականության մեջ շեղված են։ Ասենք սա այս իրականությունը ձեզ պետք է, որտեղ վերջ-վերջո քո կյանքի վրա է ազդում։ Սրանից կախված լինելով դու կգնաս փրկություն կամ էլ փրկությունը կկորցնես։ Դրա համար կարևոր թեմա է, կարևոր գիտություն է, որ մենք իմանանք, կարևոր գիտությունը լոկ այդ իհարկե մենք պետք է սովորենք, որ գիտություն ասելով մենք գիտենք, որ առօրյայի հետ մեր կապված է, դրանից կախված մեր ամեն քայլերը, գործներությունը, նիստուկացը։ Ուրեմն նախ սա իմանանք, որ Աստծո առաջ բոլորդ հավասար եք, արժեքի իմաստով բոլորդ նույն արժեքով եք փրկված, Քրիստոսի անձի արժեքով։ Ասինքն, օրինակ եմ ասում, հովիվը ավելի թանկ չի, քան օրինակ այն մարդը, որը հովիվ չի։ Բայց տեսնում եք, իրականության մեջ շատ խմբերում հովիվը բարձրացված, ասենք ասած, մի քանի պատիկ ավելի թանկ մարդ է կարծվում, քան սովորական քրիստոնյան։ Դա արդեն շեղում է, Աստված այդպիսի բան չի ասել։ Իրենց ծառայության համար Աստված ասում է, հնազանդվեք, ինչ իմաստով, որտեղ իրա միջոցով ա Տերը տալու իր ուսմունքը, այսինքն քո ծառան է, որպեսզի կարողանա քեզ ծառայի, մատուցի, խնամք տանի և աշխատի, ամենայն դեպս
Եվ մնացած ծառայողների մասին էլ է խոսքը։ Սա չի նշանակում, որ Աստված մեկին ծառայություն է հանձնել կամ պարգև է տվել, ուրեմն նա ավելի կարծես արժեքավոր մարդ է, ոչ։ Մենք բոլորս հիշեցնում ենք, որ փրկված ենք, գնված ենք Հիսուսի անձով, Հիսուսի արունով եւ մարմնով, իհարկե նաեւ հոգով, որտեղ իր հոգին էլ դրեց Տերը, գրված է։ Հովիվների համար չկա այսպիսի, կամ որևէ ծառայի համար չկա այսպիսի գին, Հիսուս պլուս ինչ-որ բան, օրինակ, այդպիսի բան չկա, որ գումարվի այս մարդկանց համար արժեքի վրա եւ կարծես թե մարդիկ ավելի արժեքավոր գտնվեն, քան մյուս քրիստոնյաները, փրկվածները, եկեղեցու, ասենք, լինողները, ով որ հավատում է, ուրիշ ճանապարհ չկա փրկության, միայն Քրիստոսն է, Քրիստոսի անձը, որ այդ գործը վերցնում ես հավատալով, եւ այդ գինը շարունակում պահպանվում է մինչև հավիտյան։ Սա վրա կարելի է չծանանա, որտեղ սա վրա մենք շատ ենք խոսել, դուք ամենքը լսել եք, գիտեք, ուրեմն ինչ դարձավ, որ պարգևները, կոչումները, ծառայությունները մարդուն մյուսներից ավելի չեն թանկացնում։ Նմանապես քրիստոնեության մեջ տղամարդիկ ավելի թանկ չեն, քան կանայք։ Նույն կանոնն է գործում, նույն արժեքով են փրկված։ Կանայք նույն Քրիստոսի անձով են փրկված։ Եթե կանանցը Աստված ծառայության մեջ որոշ պարգևներ կան, ծառայություններ կան, որ տղամարդկանց Տերը հանձնել է, կանանց չի հանձնել, սա չի նշանակում, որ գինը ինչ-որ տեղ էժան է, չէ։ Որտեղ այն արժեքով, որ տղամարդն է փրկվում, նույնը գինը, նույն արժեքով երեխան։ Ուրեմն նորից բացառվում է, ես ուզում եմ մի բան խոսեմ կանանց և տղամարդկանց ծառայության մասին, որ հանկարծ այդ տպավորությունը չթողվի, իբրև թե կանայք էժան են կամ ցածր են։ Չէ, ուղղակի ստե Աստծո կամք կա, եթե մարդը օրինակ երկու երեխա ունի, տղա աղջիկ, նորմալ տղա աղջիկ էլի, հա, առողջ, երկուսն էլ առողջ, այնպես չի, որ մեկ հիվանդոտ է, ստիպված այդ տղեն չի կարող գործանի, ստիպված պետք է աղջկան ասի, գնա ես մի հատ այս բանը բեր, աղբերդ չի կարող անի։ Այդպես չի, պատկերացրու երկուսն էլ առողջ են, նորմալ են իրանց վիճակում, այն տղամարդու նման են, կնոջ նման, աղջկան նման իր վիճակում է։ ծառայություններ կան, որ եթե հայրը, մայրը կամենան հանձնեն երեխային, ասեն գնա ես գործնա, այն գործարա, ամեն ծառայություն չի, որ տա աղջկան կամ նույն ծառայությունը տա տղուն, նույնն է տա աղջկան։ Այլ մարդ ինքն է հասկանում, ինչ հանձնարարել աղջկան, որ աղջիկը տան մեջ գործի, ինչ ծառայություններ հանձնի իր տղուն, որ տղեն գործի։ Ես նորմալ վիճակի համար եմ ասում, որտեղ տեսել եմ, որ տղամարդը իր համար ալարկոտ է, գործան, ստիպած խեղճինը դուրս կգա, կսկսի ասեմ տղամարդու գործ էլ անել, հենց դե ժողովրդի մեջ կա, ասում է, տղամարդու գործ եմ անում, չէ, լսած կլնեք դենց կնոջը, բայց այդ գինը գոհ չի, որ տղամարդու գործը մնացել է իր վրա, լավ կլեր, որ տղամարդը այդ գործը աներ, սակայն ինստինկտյան, անգամ մենք երբ որ ավետարանն էլ չենք ճանաչել, այդ տարբերությունը գործերի, այս սորգան կյանքում երևացել է, որ գին ու տղամարդ անգամ իրենց գործերով իրարից պետք է տարբերվեն, սակայն արժեքի մասին չի խոսքը, նորից հիշեցնում եմ, թեկուս տղամարդու գործն ուրիշ է, կնոջը ուրիշ, բայց արժեքը չի բարձրացնում կամ ցածրացնում որևէ մեկի, Աստծո մոտ, Աստծո ծրագրում,
Իհարկե մարդկանց մոտ մեկը կասի հերս ավելի թանկ, այն մամար մյուս կասի մերս, այն մամար ավելի թանկ, մյուս կասի այս երեխաս է ավելի թանկ, այն մյուսը, ասենց դրանք մարդկային մտքերն են, որոնք Աստծո իմաստությունը չունեն, բայց մենք գործ ունենք Աստծո հետ, Աստծո համար ամենքը նույն արժեքով են փրկվում, անգամ Պողոս առաքյալը ասում է մարմնի է նմանեցնում եկեղեցին, ասում է մարմնի մեջ եղած տկար անդամները ավելի խնամքի կարիք ունեն, ուզում ասել, որ թեկուս տկար են, չեն արժեքազրկվում, այլ հակառակ ավելի խնամք են պահանջում, որտեղ տկար են, թույլ են, թույլ մասեր են, մրսկան տեղա, ասենց ասեմ, պետք է խնամք տանես չմրսի, եւ այլ եւ այլ. Եվ այսպես մենք եկեք պայմանավորվենք, որ արդեն սրանց հետո դուք չեք մտածի, որ ես թերագնահատում եմ կանանց, համաձայն եք։ Երբ որ մենք նայում ենք ծառայություններին, տիրոջը ծառայելու հենց թեկուս հին ուխտի մեջ, մենք տեսնում ենք, ծառայություններ կան, այո, կանայք արեն, օրինակ մարգարեական ծառայություն եւ այլ ուրիշ ծառայություններ, սակայն քանայական այդ ծառայությունները, դժվար գործերը, որտեղ քանաները օրական ամեն օր անասուն էին մորթում, դու կովել էին մորթ, ասենք տավարել էին մորթում, ոչխարել, այծել, եւ դա հանձնարարված է տղամարդկանց, զոհեր էին անում, մատուցում էին Աստծուն, եւ քանայական շարքի մեջ դարերով եղավ այդ ծառայությունը, մեկ անգամ միտին չի եղել, Աստված որևէ կնոջ չի նշանակել դրել քանական ծառայության մեջ, մարգարեական եղել են, այո, բայց քանական ծառայության մեջ Աստված չի դրել որևէ կին, սա արդեն հայտնի է Աստծո վերաբերմունքը, Աստված որ մարդուն ճանաչելով գործ է հանձնարարում, նա գիտի կանանց ինչ գործ հանձնարարի, տղամարդկանց ինչ գործ արարի, իր ճանաչողությունը չի փոխվում, նոր կտակարանում էլ, Աստված նույնն է երեկ, այսօր եւ հավիտյան, նա ճանաչում է մարդուն, մարդը ուժը գիտի, կարողությունը գիտի, եւ նոր կտակարանում էլ կային ծառայող կանայք տիրոջը, գիտեք, որ հենց Մատթեոսի 27-ում ասում է Գալիայից որոշ կանայք են եկել Քրիստոսին ծառայելու, եւ անգամ Քրիստոսի մահը տեսան, գերեզմանը տեսան, հարությունն էլ տեսան, սակայն նրանց ծառայությունը ինչումն էր, առաքելական ծառայության մեջ չէր, ավետանչական ծառայության մեջ չէր, այո, նրանք ծառայում են, որտեղ միայն Քրիստոսը չէր, 12 աշակերտ ուներ, 13 տղամարդ, նրանց խնամք էր պետք, ինչ-որ տեղ տա, չնայած ամեն ժամանակ չի եղել, որ նրանք խնամք ստանան, ստիպված իրենք էին այդ պակասը լցնում ինչ-որ չափով, սակայն կանայք հաճախակի ծառայում էին հենց ճաշ եփելու մեջ, ասենք կերակրելու մեջ, լվացքի մեջ, մնացած ինչ-որ կանանցը, ասենք կանանց համար որոշված է, կամ կանանց կարողության մեջ է, կամ ոնց ասում երևի դուք ավելի լավ ասեք այդ արտահայտությունը, ինչ-որ կանանց է վայել, ոնց ասած, նրանք ծառայում էին, բայց Տերը, նույն Տերը, որ հին կտակարանում իշխում էր, նոր կտակարանում էր, մենք չտեսանք, որ առաքյալների շարքում կանայք որոշի, այո, կինը կարող է վկայել, մենք տեսնում ենք, այո, այդ վկայությունը կա, կանայք վկայեցին Քրիստոսի հարության մասին, առաջին վկաները հարությանը կանայք եղան անգամ, դա պատիվ է, փառք է, որ տղամարդի գլուխ չգովան, ասեն Տերը որոշեց,
ես այդպես եմ մտածում, այդպես լինի, որ հանկարծ մարդը չմտածի կանայք մեզ պետք չեն այդ ծառայությունների մեջ, ծառայություն կա, բայց նայած որ ծառայությունը, կանայք այո, գործ կառակելուց մենք տեսնում ենք, որ դուրս եկան հալածանքից հետո Ստեփանոսի սպանությունից հետո տարբեր տեղեր գնացին եւ այնտեղ սկսեցին խոսել, վկայել. Նրանք վարդապետական ծառայություն չէին անում, ավետարանչական ծառայություն չէին անում, այլ ընդհանրապես վկայում են սենց, Հիսուս անունով մեկը, այսիշ տեղից եկավ, այս էր անում, այն էր անում, վկայում են ընդամենը իրենց լսածը, իրենց տեսածը, վկայություն, եւ եղավ, խաչեցին, սպանեցին, վերջում էլ աշակերտները եկան, հավաքվեցին, Ստեփանոսին էլ սպանեցին, օրինակ, նրանք վկաներ կարող են լինել Քրիստոսի մասին, ոչ վարդապետներ, անգամ տղամարդկանց ամենքին Տերը չի տալիս վարդապետական կամ ավետարանչական ծառայություն, որտեղ ասում է վարդապետների դատաստանը ծանր է լինելու, ուսուցիչ որպես լինեն, աշխարհի գիտություն չի սա, ուսուցողական ծառայության մեջ Տերը ավելի զգուշ է, որ ուսուցում չծրվի, եւ այդ ուսուցումը հանձնարարել է տղամարդկանց, ամբողջ Սուրբ Գրքում չես տեսնի նման մի վարդապետքին կամ ուսուցիչքին, ընդհանրապես դաստիարակող իրանց ընտանիքում կամ ավետարան վկայող, բայց այսօր մենք ուշացում դարձնենք հավատացյալ կոչված խմբերին, ինչքան տարբեր է այսօրվա շատ խմբերում իրավիճակը, նման չեն Քրիստոսի եկեղեցիներին, կանայք ճիպոտները վերցրած քարոզ են տանում, կամ տեսնում ես համար առաջին ծառան եկեղեցում կին է, արդեն սա բավական է, որ Աստծո կամքի խախտում կա, Աստծո ծրագրի խախտում կա, գուցե ես ասում շատ լավ է, տեսել եմ, որ շատ ասում չէ, շատ լավ, ուսուցիչ է, վարդապետ է, ծառայող է Աստծուն, բայց եթե հիմքից խախտված է, այդ գովացող ընդհանրապես Աստծո կամքի չգիտի երևի որ գովում է, այդպես բան չկա, եթե կանանց համար որոշված չի վարդապետական եւ ուսուցողական ծառայություն, Աստված շնորհ չի տա, ինչքան էլ ինքն իրան առաջ գցի, ուզում ամբողջ տունը ծախի դնի այդ գործերի մեջ, Աստծո կամ չես փոխի ոչ քո ժառանգությամբ, ոչ էլ քո ունեցվածքի դնելով, Աստծո կամքի այդքան էժան չի, որ ինչ որ բան տալով մենք նվերն էլ իր տեղը պետք է ունենա, իր ժամանակ և իր նպատակը պետք է ունենա, Աստծուն նվիրելով ինչ-որ բաներ ես չեմ կամ Աստծո կամքը փոխեմ, և ես ուզում եմ կարդալ այդ մի երկու հատված, թե չնայած ամբողջ պատմությունը պարզ է, առաջին կորինթացիներին ուղված ...14:34-ում ասում է, ձեր կանայք եկեղեցում լուրջ կենան, որտեղ նրանց հրաման չկա խոսելու, այլ որ նազանդ լինեն, ինչպես օրենքն էլ ասում է, կապում է հին կտակարանի ժամանակներում եղած ծառայությունների մեջ, որ այդ օրենքի հետ ժամանակ էլ եղել և հիմա էլ կա, թե օրենքի առաջնորդություն չունենք, մենք տիրոջ կամքը օրենքից ավելին է, կատեղ շնորք, պարգևներ և այլ և այլ, օրենքը պարգևներ չի տալիս, բայց ասում է անգամ օրենքն էլ է ասում, և նորից մեկ ուրիշ հատված կարդամ, ուրեմն առաջին Տիմոթեոսի երկրորդ գլխում նորից նման
հանձնարարություն կա, օրինակ 8-ից կարդամ, ասում է, կամենում եմ, որ մարդիկ ամեն տեղ աղոթք անեն, սուրբ ձեռքեր վեր բարձրացնեն առանց բարկության և երկմտության, այդպես էլ կանայք վայելու չակուստներով, ամոթ խացությունով և պարկեշտությամբ իրենց անձեր զարդարեն, ոչ թե հյուսվածներով կամ ոչ թե արգելում է շորչ ունենա կամ բայց եթե մեկ ուզում է գեղեցկություն ցույց տա, ավելի իր բնավորության գեղեցկությունն է կարևորում, կամ ոսկյով կամ մարգարիտներով կամ թանգակին հանդերձնով, այլ ինչպես կվայելի աստվածապաշտությանը հանձն առած կանանց բարի գործերով։ Հետո շարունակում եմ, ասում է, կինը թող հանդարտությունով սովորե ամեն նազանդությունով, 12-ում ասում է, կնոջը հրաման չեմ տալիս, որ սովորեցնի, այլ եւ ոչ էլ իր մարդու վրա իշխի։ Ուրեմն հրաման չկա կինը սովորեցնելու, հանձնարարություն չկա։ Այս երկու պատվերը չեն դասվում, կինը եկեղեցում չսովորեցնի, վարդապետություն չէ, ոչ թե միայն եկեղեցում, այլ վարդապետական շնորհքը դա պարգև է, պարգև է, որ Աստված է տալիս, եթե տվել է, ուրեմն պետք է տա եկեղեցում էլ, եթե չի տվել ամեն տեղ, նորից ասում պետք կարող է վկայություն անել, իր տեսած, իր լսած, իր իմացած, բայց ասեք ինչ-որ խորանա այդ բաների մեջ, ինչպես այսօր մենք տեսնում ենք շատ կանայք ման են գալիս փողոցներով, իբր թե վկա են, բայց վկա չեն, եթե վկա ես, միայն վկայի, միայն վկայիր պատմությունը, վկայությունը պետք է կապ ունի պատմողական հարցերին, ասինքն վկա, պատկերացրեք, մեկին կանչում ենք վկա, այստեղ նստողներից մեկին ասում ենք, արի այստեղ եկավ, մենք վկայի հերեք ինչ տեսար, ինչ ասում ենք, տեսա մի հատ գեղեցիկ քար, տեսա կամ մի հատ գեղեցիկ պատկեր, դրա խորուրդ նեսեր, արդեն սա վկայություն չի, ինքը իրանից բան էր ուզում մեկնի, հա, դու գործ չունես դրանից, սկսում է վարդապետական, ուսուցողական հարցերին անցնել, ոչ թե վկայությունից անցնում է, նմանապես մենք տեսնում ենք այդ կանանց, որ ման են գալիս, ոչ թե վկայում են, թե Քրիստոսն ինչպես խաչվեց, տանջվեց և վկայություն տան, որ մենք կարդացել ենք, մեջը գրված է, որ ով հավատակ փրկվի, օրինակ, վկայություն, բայց նրանք ինչ են անում, սկսում են շեղումներ անել, տիրոշ դրած ուսուցողական թեմաներ փոխել, մեկիք ասեն, դատաստան չկա, բայց Աստվածաշնչի ուսուցման մեջ դատաստան թեման լիքն է, դատաստան չկա, Քրիստոսն էլ այս ձև չի խաչվե, սենց է խաչվե, արդեն շեղում է, սա վկայություն չի, սա հանցագործություն է, հանցավորները սկսել են իբրտե բարի լուր տարածել, բարի լուր չէ, սրա մասին ես կխոսեմ, թե ինչ է, ինչ կարող է իրենից, ինչ վտանգ կարող է ներկայացնել, վկայի անվան տակ կործանում են մարդկանց, նրանց ծառայությունը վկայողական ծառայություն չի, պատմողական չի, ուսուցողական է, վարդապետական է, շեղում է սա, կնոջը տերը չի տվել այդ ծառայությունը նախ, եթե տղամարդ է լինի գրվածից դուրս շեղի, էլի շեղում է, բայց հենց ես արդեն, որ անցել է ուսուցողական, վարդապետական թեմաներին, արդեն ձեզ պետք է հայտնի, որ սրանք Աստուց չեն, Աստված նման բան չի տվել, օրինակ այդ փողոցում իբր թե վկայող, սովորեցնող, քարոզող, վարդապետող կանանց,
մեկանգ վկայել եղածը։ Վկայենք ինչ կա, ասում եք, այսպիսի բան կա գրված, վկայում ենք, ես կարդացել եմ, թե ինչ կամով, ինչ խորություն ունի, դա թողեք արդեն ուսուցիչներին, վարդապետներին։ Ուրեմն, ասում եմ, երկու-երեք վկայությունով հաստատեք, երկու վկայություն կարդացեք, որ կանանցը արգելվում է նման թեմաների մեջ խորանալ։ Հիմա գանք ուրիշ, ասենք, թեմայի, ասենք, օրինակ, կանայք կան հիմա աշխարհում, որ գործում են, հերոստա, ասենք, հաղորդումներ էլ ունեն անգամ։ Եվ, օրինակ, միկին կա, չեմ ուզում հասցեն ասեմ, որ գնաք ընդեղ, անուն ասեմ, չէ, բայց ասենք մարդ կա, ասում է, գիտեք ինչ է անում այդ կինը, ինքը, ասենք, ուսուցանում է, շաբաթը քան անգամ ուսուցանում է, ունի, ասենք, ինտերնետում էլ ունի շատ նկարահանված հոլովակներ, ամենայն դեպս, և իր ուսուցումներից մեկը սա է, հիմա ուզում եմ գալ սրան։ Արդեն անցում եմ մյուս թեմային։ Ոչ թե միայն այդ կինն է սովորեցնում, այլ նաև կան տղամարդիկ էլ, որ սովորեցնում են այդ նման ուսուցում ունեցողները, արդեն Աստծո կամքից շեղված են։ Գիտեք ոնց, բաներ են սովորեցնում, որ Աստվածաշնչում չես գտնի, նրանց է ենթադրություններ է բոլորը։ Կամ իրենց փորձառությունը, իրենց տեսիլքը, իրենց, Աստված շատ բան է ինձ ցույց տվել։ Բայց երբեք ես չեմ հիշում, որ որպես ուսուցում Աստծո կամք, Աստծո կամքի ուսուցում ես իմ ասենք անձնական տեսածս կամ լսածս Աստծուց վարդապետություն սարքեմ, ուսուցում սարքեմ, այստեղ քարոզեմ։ Աստված ունի կանոններ, ունի դրվածքներ, Աստված ասեց, իմ եկեղեցին պիտի շինեմ, դժողքի դռները չեն հաղթելու։ Ես պիտի շինեմ, եզակի ասում Հիսուսը։ Չի ասե, եկեղեցին կշինենք, որ այսօր հովիվները համարձակվեն, ասեն, հոգնակի ասել, մենք մասնակցություն ունենք։ Նման բան չկա, Աստված ինչպես որ երկինք ու երկիրը ստեղծեց, ոչ ոք չկար նրան օգնող, նմանապես եկեղեցի շինության մեջ, չկա Աստծուն օգնող եկեղեցի շինության մեջ, անգամ այսօրվա մեր ծառայությունը, գիտեք ինչ է Սրամասին Պողոսան, ասում է, ես տնկում եմ, Ապողոսը ջրում է, բայց աճեցնողն Աստված է, շինություն տվող Աստված է, եթե Աստված չին է, Աստված հանձնարարել է, որևէ մեկից ծառայություն, դու գնա այս մասին խոսի, բայց հաջողության արդյունքը Աստծո ձեռքումն է, մենք եկեղեցին աճեցնող չենք, եկեղեցի շինող չենք մենք, թեկուզ որ ասում է առաքյալներին և մարգարեների մի տեղը եկեղեցու մասին ասում է հիմքի վրա կցված, ասինքն այդ հիմքի ինչներ, որ գիրքի կարդում է, հիմքը Քրիստոսն է, ասինքն առաքյալները չեն հիմքը, առաքյալների հիմքը, ոնց որ Իսահակն ասում, իմ Աբրահամ հոր ապավենը, ոչ թե Աբրահամն է իր համար ապավեն, հորս ապավենը իմ ապավենն էլ է, առաքյալների հիմքը մեր հիմքն էլ է, առաքյալների հիմքի վրա կցված շատերը շփոթում են, մեկնում են, իբր առաքյալներն են հիմք, եթե չի ասում առաքյալ հիմքերի վրա, առաքյալների և մարգարեների հիմքի վրա, հիմքը որն է, Քրիստոսն է, որի մասին ենք խոսել են, Քրիստոսը ճանաչեցրել և հիմնավորել են ժողովրդի մեջ,
Քրիստոս հիմք են ճանաչեցրել, ոչ թե ուրիշ հիմք։ Եվ ասնեմ են արդեն ուսմունքի, որ այս կինը սովորեցնում է, և շատ իհարկե տղամարդիկ նաև, ինչ են սովորեցնում, ուշացուն դարձեք։ Այդ կինը սովորեցնում է, և միայն նա չի նրանց առաջել, եղել են, սա ավելի ակտիվ է այսօր սովորեցնում, իբր թե բոլորի մեջ դև կա։ Բոլոր մարդկանց մեջ չար ոգի կա։ Ու էսենց կասեն, նայի, բարկության ոգի, շնության ոգի, գողության ոգի, չգիտեմ, ծիծաղի ոգի, թալանի ոգի, ինչ գիտեն, մի հատ ոգի պոչից կապել են։ Մի տեղ գնացի Հայաստանի քաղաքներից մեկում, մեկ էսենց արեց, դե մեր հովվի կնիկը ամեն չորեք շաբթի ժողով է անում, սրբացման ժողով։ Այսինքն, ինքը աղոտքանը Մեզյանից դևեր է հանում։ Ասա, եղբայր ջան, հանկարծ, որ ես, հանկարծ թույլ տամ, ասեմ, դիվահար դու կնեղվես, բայց դու քո բերնով ես, ասեմ, որ դու դիվահար ես։ Դուք ձեր խումբը խոստովանում եք, որ դուք դիվահարներ եք, դուք հասկանում եք, ինչ եք անում։ Այսինքն, որ ասի Քրիստոսն է իշխում եկեղեցու վրա, չէ, սա կարդամ այդ տեղերը, բայց մարդկանց սուտ վարդապետությունը համոզել է, որ նրանք սատանայի իշխանության տակ են, սա կորուստի թեմա է, որ կորուստ գնան։ Թվում է հասարակ բան, բայց մարդու փրկությունը կորցնում են։ Քո հավատքի պես Աստված ասում քեզ լինի, հավատում ես դիվահար ես, դիվահար էլ կմնաս ու կգնաս դժողք։ Սա ինչ ուսմունք է, միլիոնավոր մարդիկ էլ հաճույքով նայում են, լավ վարդապետ է, հա սատանայի լավ վարդապետ է, կինը կամ նման մարդիկ։ Սատանայի վարդապետի համար եք ուրախանում։ Մեկ էլ ասում է, յո, եղբայր ջան, հիմա քո մեջ դև չկա։ Ասում եմ, չէ, հիմա ճանապարհն է ուզում իմանալ, էդ ինչու՞ ես մաքրվել, մի հատ էլ չկա։ Ասում եմ, չէ, ոչ մի հատ, կես հատ էլ չկա։ Բայց ո՞նց մաքրվել էդ շուտ։ Ասում եմ, քո մեջ քանի դև կախի։ Ասում է, դե բոլորից մեջ մեր հովի կնիկ ասել են լեգիոններ կան։ Լեգիոններ 7000-ից 12000 քանակ է, դև է։ Սա ինչ անեցք է, որ ձեր վրա իջեցրել են ես հովի ու իրա կնիկը։ Լավ, ամեն շաբաթ, չորեք շաբթի, որ գալուս եք, մաքրվում եք, իբր թե։ Քանի դևա ձեզնից դուրս գալիս մոտավորապես, ասում եմ, դե 4-5, լավագույն դեպքում 7, այնգեր ջան, հենա մեր 12000-ը բաժանի 7-ի, տենանք քեզ քանի շաբաթը, այն շաբաթվա վրա, քանի շաբաթ է պետք քեզ, որ դու մաքրվես, 1000 տարիներ պետք է ապրես, որ 12000-ը շաբաթը 1, 4, 5, 6, 7 հատ լինի, այդ ո՞վ է քեզ այդքան 1000 տարի կյանք տվել, որ դու մաքրվես, այսինքն դու դիվահար էլ կմեռնես, հասկանում ես ինչ ա բերել գլխիդ այս ուսմունքը, դու քո հավատքի պես քեզ կլինի, դու այդ դևերով էլ անդրս կետաս, քո մեջ որ դև կա, երկինք չես գնա։ Կամ այդ կանայք, որ ասի փողոցներում ման են գալի, իբր վկաներ են, բայց վկաներ չեն, ուսուցիչներ են, սուտ ուսուցիչներ են, սուտ վարդապետներ են, նրանք փոխում են Հիսուսի ճանաչողությունը, ինչ ավետան ուրիշ բան է գրված Հիսուսի մասին, մարդ գնացել են օրինակ մի գյուղ Հայաստանի, որտեղ սատանա են պաշտում, ես լավ եմ ճանաչում, նրանց մոտ շատ եմ եղել, խոսել եմ նրանց հետ, նրանք էլ են գնացել այդ գյուղ, այդ վկաները, բայց ասեմ, զարմանում եմ ձեզ վրա,
դուք սատանա պաշտող գյուղում չեք ասում մի պաշտեք սատանային, բայց ասում եք մի պաշտեք Հիսուսին, այդ ի՞նչ դարձավ։ Հիսուսին մի երկր բակեք, մեղք կա, ինքը միայն Հայր Աստծուն։ Սատանայի դեմ պայքար չունեք, Հիսուսի դեմ պայքար ունեք։ Աստծո ճանապարհն է Հիսուսը։ Հիշում եք, որ ասում եմ, ես եմ ճանապարհ, ճշմարտություն և կյանքը, ոչ ոք չի կա հոր մոտ բարձրել, թե ոչ ինձանով։ Ես եմ ճանապարհը։ Հիմա մենք չենք ճանապարհը։ Մենք ճանապարհ ցույց տվող ենք, Հիսուս ցույց տվող ենք։ Բայց սրանք ճանապարհ քանդողներ են ժողովրդի մեջ։ Փակում են Աստծուն գնալու ճանապարհը ձևական, ասում են, հորը պաշտեք, ինչպես պաշտեն, եթե ճանապարհը դուք քանդել եք, ճանապարհը վերացրել եք, ուրիշ Հիսուս եք սովորեցնում, ավետարանում գրված է Աստված Հիսուս, դուք սովորեցնում եք ոչ Աստված Հիսուս, Աստծուն գնալու ճանապարհը Աստված ճանապարհն է, մարդ ճանապարհ չկա դեպի Աստված, Աստված, Աստված ճանապարհով։ Ասենք ի՞նչ դարձավ, իբրև Աստված ենք հարուզում, մնացած բաները լավ կսորցնեն, որ խապեն, Մովսեսի մասին են, մյուսի մասին, մյուսի, ամեն ինչ շատ, ասենց մեկ-մեկ հետաքրքիր սորցում են, բայց երբ որ հարց ասում է փրկության, ասենք ճանապարհին, որ դու պետք է փրկվես կորուստից, այդ ճանապարհը նրանց մոտ չկա։ Ուրեմն, տեսնում եք շեղում է ուր է տանում։ Եթե դու սիրում ես մարդկությունը, աշկերտ ինչպես կարող ես խփել, տեսնում ես մարդկանց կորստյան պատրաստություն են տեսնում, ու դու լռես։ Սրանք չարի ճանապարհը հարթողներ են, ասենք ուշացում դարձեք, մարդկանց ավելի մոտեցնում են սատանային, քան Հիսուսին, քան Աստծուն։ Առաջին Կորինթացի 1:9-ում ասում է, Աստված մեզ կանչել է ոչ թե իր հետ հաղորդակցության։ Իհարկե իր հետ հաղորդակցության պետք է ունենանք, բայց ինչ որ միջնորդ կա ասում, կանչել է իր որդի, մեր Տեր Հիսուս Քրիստոսի հաղորդակցության է կանչել։ Մինչև Հիսուսի հետ հաղորդ չնես, դու Աստծո հետ հաղորդ չես կարող լինել։ Նրանք արգելում են Հիսուսին հաղորդ քանել, այսինքն հաղորդակցվելը արգելված է Հիսուսի հետ։ Կամ էլ մի ուսմունքը, որ ասեցի, ասում են ձեր մեջ դև կա։ Ուշացում դարձում եք, պրինցիպը նայեք, մի հատ արդյունքը նայեք, հարցը խոսքերը չեն, թո ասի, փառք Աստծուն, փառք Աստծուն, փառք Աստծուն, հազար փառք Աստծուն, միլիարդ փառք Աստծուն, այս չի Աստծուն ծառայությունը։ Բայց ի տոկում, ասենք արդյունքում, ի՞նչ անում, երբ որ ասում եք քո մեջ դև կա, ուրեմն դու դևի հետ ավելի մոտիկ ես, քան Աստծո հետ։ Ասենք նրանք փոխանակ մեզ Աստծուն մոտեցնեն, ուզում են դևերին մոտեցնեն։ Տեսնում եք ինչ փաստացի քայլ է կատարում, կորստյան քայլ է կատարվում, ոչ թե ուղղակի դեմ արդ, հա, էն էլ տեղ ետա, էն էլ թոտ են սորցնի, լավ։ Սա միայն դատարկ ուսմուկ չի, սա առաջնորդություն է, որ տանում է դեպի որևէ մեկը, կամ Աստծուն, կամ չարին։ Եվ մոտեցում է սատանային, ասը մարդկանց համոզում է, որ ձեր մեջ դև կա, ու պետք է սրբացնենք, բայց Սուրբ Գիրքը ինչ ասում, մի հատ սրբող կա, 100 հատ սրբող չկան, տարբեր սրբողներ չկան։ Ուրեմն Եբրայցիների գրքում հետաքրքիր վկայություն կա, որ խոսում է, ասենքն մարդկանց սրբացման մասին, ասում է
երկրորդ գլխում այսպես է գրած, որովհետև թե սրբողը եւ թե սրբվողները ամենքը մեկից են, այդ պատճառով ամոթ չի համարում, ասենք սրբողը Հիսուսն է, սրբվողներն էլ մարդիկ են, ամենքն էլ Աստծուց են, եւ ասում է ամոթ չի համարում, որ նրանց եղբայրներ ասել, ասում է կպատմեմ քո անունը իմ եղբայրներին, եւ ժողովրդի մեջ կօրհնեմ քեզ, եւ դարձալ ես հույս կդնեմ նրա վրա, ասենք Հիսուս ասում է Աստծո վրա, եւ դարձալ, ասում է Հիսուսը սա ասում, ահա ես եւ իմ մանուկները, որոնց Աստված ինձ տվեց, իմ երեխաները, որոնց Աստված, տեսեք, վերևում քույր եղբայրի անվանում, այստեղ երեխաների անվանում, դրա համար սրբողը եւ շարունակելու եմ իհարկե, սրբողները, մեկ սրբող կա, Հիսուս Քրիստոսն է միայն, որ սրբում է, այդ հովիվները, հովի կնանիկ, այդով են, որ մեկ էլ սրբացնելու ակտը վերցնել իրենց վրա, եկեք մենք ձեզ սրբացնենք, մենք կարող ենք աղոթք անել, կամ էլ ասում է, ոնց, հիմա մարդկանց մեջ դև չկա, ասում ես չէ, բայց բարկությունը, մեկ-մեկ շնության ցանկությունը լինում, գողության ցանկություն, չար ցանկությունը լինում են, բայց ումից է, այսինքն ըստ իրաց, մարդը փայտ է, գոյություն չունի, եթե ցանկություն կա, ուրեմն դևից է, մարդ անձնավորություն գոյություն ունի, ինքն էլ իրենից ունի ցանկություն, հա, կարող է վատ ցանկանալ, լավ ցանկանալ, ամեն ինչ վերագրում եք դևին, հիմա ասում եմ ի՞նչ է, չարը չի կարող ցանկություն բերել, չարը կարող է բերել, բայց անողը դու ես, դու կարող ես քո ցանկությունը օժարեցնել նրան, կարող ես քո ցանկությունը օժարեցնել Աստծո կամքի հետ, բայց վերջ-վերջո դու ես ցանկանում, հոժարվում, օձը եկավ Եվային ասեց, ցույց տվեց բաներ, ծառ, բայց չի ասում, Եվան վերցրեց օձի ցանկությունը, դա չի ասում, ասում է, Եվան նայեց, հա, ինքը նայեց, ինքը ցանկացավ, ինքն էլ կերավ, օձը չկերավ, եւ մեղանչեց, հիմա իբր թե իմաստություն են ճարել, եթե կա մեջը ցանկություն, ուրեմն դե մեջը դև կա, չարությունը սխափեություն է, որ քեզ դևին մոտեցնեն, բա մարդու անձը որ դե գնաց, մի կին էլ մի տեղ ընկել էր շնության մեջ, ասեցին, ասին ես ինչ տեղի, ես ինչ կինը, որ շրջապատի մեջ որպես հավատացյալ է ճանաչված, բռնել են շնության մեջ, գնացի ասի, Քուրջան, ես ինչ եմ լսում քո մասին, ես խնդալով ասում, եղբայր ջան, բա գիտես սատանին քնած, հա, ընդ տարա մտե, ընդ էլ ուրախ զվար, ծաղանով ասում, հերոսություն արե, բա գիտես սատանին քնած, հա, այսինքն իրաց չարություն, ցանկությունը գցում սատանի վրա, գցում են դևերի վրա, չարը կարող է առաջարկություններ անել, մղումներ անել, բայց քոնը մնում է քեզ, եթե այդպես լիներ, Աստված կասեր, այ փեդար ես կոմ, ես դևերին դատեցի, ցանկությունն էլ ա դևինը, գործն էլ ա դևինը, դու չես, քո մեջի դևերն են մեղան, չար ես կոմ, փայտի նման մի տմբուշկա, որի մեջ դևա մտե, ու դու ազատ ես, այլ ինչ է դերը դատում մարդուն, եթե մարդը դեմ ասու բաժին չունի, ես որ նոր էի հավատքի եկել, մոտ 30-քան տարի առաջ, այսպիսի մեկ էլ վկայություն է լսվում, որոշները սովորել էին, սխալել ինձ էին մատուցում, ասում են գիտես ինչ, մեր հոգին Աստծուն է, մարմինը սատանային է, այ մարդ, ես եմ մտածում, ես ախր ուզում եմ տիրոջ կամք կատարեմ, տիրոջ համար ապրեմ, լավ, որ մարմինը սատանային է, սատանան կվերցի կտանի գողության, կվերցի կտանի ուրիշ տեղ, կտանի կռվի մեջ կգցի, ամեն ինչի մեջ կարա գցի, բայց լավ, ես ինչպես տիրոջ ծառայեմ,
Ոնց ա որ տենց, բայց հավատում եմ որ իրանք ճիշտ են, ասում որտեղ հին հավատացաններ են, ուրեմն մի բան գիտեմ որ ասում եք, որ կարդացի նման տեղեր, օրինակ մի տեղ ուզում եմ կարդալ, ուրեմն երրորդ գլխում առաջին կորինթացիներին սուբգիք ասում է ամբողջը, եթե որ կարդանք տեսնենք, որ թեկուս լուսացում դարձեք առաջին խոսքից ինչ ասում, եւ ես եղբայր չկարծա ձեզ հետ խոսել ինչպես հոգևորների հետ, այլ ինչպես մարմնավորի հետ, ինչպես մանուկների հետ Քրիստոսում է, այսինքն անգամ այդ տկար վիճակի հավատացանը ուշացում դարձնում եք, անգամ այդ աստիճան, որ ասում հոգևոր էլ չեմ կամ անվանեմ ձեզ, այլ մարմնավորներ Քրիստոսի մեջ եղած փոքր երեխեք, ոնց որ երեխեք հետ խոսեմ, չեք իմանում որ դուք Աստծո տաճարը եւ Աստծո հոգին բնակված ձեզան, եթե մեկ Աստծո տաճարը ապական է, Աստված է նրանք ապական է, որտեւ Աստծո տաճարը Սուրբ է, որ դուք եք։ Հիմա ես մի հատ ուրիշ օրինակ բերեմ, դու ոսկե մատանի ունես, հա, մեկ է ձեռքը տնկավ, գլորվեց ընկավ ցեխի մեջ, օրինակ եմ ասում, ուրիշ իրավունք ունի վերցրել այդ մատանին ջարդի, որտեղ ցեխի մեջ հանգել, հա, իմնա ցեխոտա մաքուրա իմնա, քո ինչ գործ, ցեխոտա կամ լվամ, առավել ես տիրոջ բան անդամները, Հիսուս ասաց, չէ, ես հայրը Աստուծոս եւ ահա իմ երեխաները, զավակներս, լպատկյացա քո զավակը վազա ջարդ է, հա, տան մեջ, մեկ է տեսնում ես դրսից մարդ եկավ, երեխուտ ականջներից բռնեց, դու ինչի վազը ջարդեցի ու սկսի դուր դմփոց, դրս բան նարավոր, հա, ժողովուրդ ջան, բայց սուտ վարդապետները ոնց են խաբել ժողովուրդն էլ հավատում է, դուք տիրոս սեփականությունն եք, դևը ինչ գործ ունի գա տիրոս զավակներին ծեցին, կամ ասում են լավ որ մենք մեղանչում ենք, դևի դևը չի կարա արդեն մեղանչացին ծեցի, չէ, ուրիշ բան, վարդապետությունը ընդունես, Հիսուսից հեռանաս, կընկնես դևի ձեռայքը ծեցի, սա նշանում է տիրոջ ուրացում, տիրոջ կամքը թողել, տիրոջ եկեղեցին թողել, այսինքն ինչ են անում ես մարդիկ, ուսմունքով մարդկանց տիրոջից հեռացում են, մոտեցում են սատանային, որ իրոք ծեց ուտել ես ժողովրդը, իմ երեխենա վազս ջարդելա դու ովես, այ այն էլ բարի մարդ չէ, չար դև, գաս մտնես իմ տունը, տիրոջ տունը մտնի եկեղեցու, սկսի մարդ ծեցեն, հնարավոր է, ոչ եկեղեցու անդամ գա եկեղեցի այդ վիճակով բռնված, երևա, բայց սա չի նշանակում որ նա տիրոջ, պետք է ապաշխարի, ինչքան որ ինքը հասու է խոսքին, ընդունի եւ կսրբվի, դուք տկար եք որպես փոքր երեխա, որպես մարմնավոր, բայց դուք տիրոջ տաճարն եք, մի ապական եք, արդեն Տեր է քեզ գծեցի, ոչ թե դևը, որ տիրոջ տաճարն ապական է, Տերն իրանք ապական է, պատահել է, այո, սատանան խոսում է, մեզ պետք էլ չի նա ձայնը լսել, բայց հաճախակի լինում է, որ ինքը սենց անկոչ հյուրի նման իր միտքի իր խոսքը հասցնում է մարդուն, ասենք ես եմ, մեղանչել եմ, իմ ասած ես չի գնա անկու մեղանչենք ու սենց ասենք, հաճախակի ասում եմ, եթե սատանան խփի, Աստված կարա բուժի, բայց որ Աստված խփի, ով կբուժի, հենց որ մենք մեղքի հետ չոժարվենք, ես ասելովս չարթավորվենք, օրինակ ես մեղանչել եմ, մեկ էլ սատանան որևէ ձևով արդեն մարդու միջոցով, թե տեսիլքով, թե երազով կամ մտքով միտք է բերում կամ ասում է որևէ ձևով, ահա բռնվար, հեսա տես սատանան քո գլխին ինչ է անելու, արդեն դու մեղանչել ես, մեղքի մեջ ես, մեղանչել ես, այ հիմա քո փորձությունները տես,
Դու հերու գնայ կեղտոտ սատանա, դու ով ես, որ ինձ ծեցես, մեղանչել եմ, չեմ մեղանչել, ինչ եմ իմ տիրոս սեփականությունն եմ, կների, տերը կների, չիների, կծեցի, թո տերը չների ծեցի, դու ով ես, ընկացել եմ, կանգնացել եմ, ասում եմ, այդ տիրոջն է, ես տիրոջս սեփականությունն եմ, դևն ով է, որ գա ինձ վրա ձեռ բարձացնի, մի հոգի սենց էր անում, մի քանի րոպե խոսեմ կվերջացնեմ, ասում էր, էսա, եղբայր ջան, դու տես, էսա գնանք եկեղեցին, տես ինչ անելու, էս ինչ քույրիկը կքնի, այն ինչ քույրիկը կեսից կնի կեթա, այն եղբայրն էլ էսա քարոզի ժամանակ կկմկմա, կկմկմա, չի կարա խոսի, ու ամբողջ ժողովը մի բանի նման չի լինելու, անցու դարձալնելու, գնացող, գալացող, մեկ երեխեն կլացի, մյուսը ես ինչ կլնի, ժողովը ժողովի նման չի, սատանեն ա եկեղեցի, դիտես սատանեն ինչ անելու, ես էլ որ նոր էի, քալիսի նայում է իր ասածը հլնում էր, ասում այ մարդ ես մարգարե ա, ինչ ասում այդ հլնում ա, բայց մի օր երկար մտածելու աղոթի կանելու տեր ինձ հասկացեց, այ մարդ էսի ինքը հավատացալ չի, ինքը տիրոջ չի հավատում, հավատումը սատան են կանի, ժորդն էլ տկարա չի կամ դիմադրի, իրա հավատքը կատարվում, ազդում է այդ տարածքիվա, ոչ թե նրանց մեջ դև ա մտնում, չէ, չի կարա մտնի, բայց իր գործ անում ա շփոթությունը, իրան ասացի, եղբայր ջան, ասի գիտես ինչ, քո արածը հավատք չի, տիրոջ հանդեպ հավատք չի, դու փաստորեն տես պարզ ասի մանկական դաս, դու հավատում ես սատանան կանի, նշանում դու հավատում ես սատանային, հավատա որ տեր է կանի ինչ-որ բան, թող տերն անի, ինչ ես հավատում սատանային տեղ տվե, չէ դու չես հասկանում, դու նոր ես, ես ես են ես, ես էլ իրան ապացուցելու համար ասի, արի սենց փորձենք, դու քո հավատքի մեջ ես մնում, չես բան, ես էլ այսօր հավատում եմ, որ տերը կորնի, այդ քարոզի չէդ, էլ չի կմկմա, այն քույրիկը չի քնի, այն մեկն էլ տուն չի եթա, ոնց որ դու ասեցիր, այն մեկն էլ երեխու չի լացի, ծնի թե երեխեն չի լացի, համեն այն դեպս, ես հավատում եմ աստված, սենց կանի դու էլ հավատում ես քո ձևերով, իբր թե հայտնություն ունես բան, քո գործնա, գնացի այդ օրը իր ասած չեղավ, իմ ասած եղավ, հիմա ես սպասում եմ սրտատրով հեսա դուրս գանք, որպես պտուղ իրան ցույց տամ, որ ինքը ձեռք հաշի սխալ հավատքից, որտեր մի ճանաչած է, այսինքն իրան ավել լավ է իրան ասած է լներ, քան իմ ասած է, չի ուզում սխալ դուս կա, ու լարվածություն իմ ու իրան մեջ արդեն, անգամ դարձավ ատելություն, հաշ տարիներով շարնակըմ, տարիներով շարնակըմ, տարիներով շարնակըմ, այսինքո գործնա, դու տենց հավատա, ես էլ սենց եմ հավատում, չես ուզում աստուն հավատես, հավատում ես փաստես սատանային, սենց կանի, նենց կանի, նենց կանի, նենց կանի, մի երկու օրինակ էլ բերում էր, մի հատ էլ տեսիլք է տեսե, ես տեսել եմ, որ սատանան ոնց ամտե եկեղեցին, մեկին էլ հարցում ես սատանա ուր ես, ասում ասում ես ժողովի, ասում ես դու ժողովին ինչ գործ ունես, հավատացաների ժողովա, վա, Զաթո գործս ժողովի մեջ, ես ատես քանի հոգու եմ քնցնեմ, քանի հոգու եմ խապում, ասում ճաշտ մնացել է, հիմա վարվավ, ես ինչը ընգավ, խոտըտ մնաց, քարըտ մնաց, ընլելու են կեսիս, ժողովը ծրելու եմ էթա, բայ ես էլ եմ ժողովի մեջ գործ ունեմ, գնում եմ ժողովի, ու տենց օրինակներ բերելով, այդ հավատքից ձեռք չեր քաշում, բայց եկել ես ժողովի, աստու համար ես եկել, հավատա, որ աստված այսօր ինձ կօրհնի, իմ հոգսերին պատասխան կտա, լուծում կտա, եղբայրներին կօրհնի, քույրերին կօրհնի, էխեշ քարոզիչին էլ լավ աղոթում են մեր համար, ասում են տեր օրհնի եղբոր վրեն դու ազդի, որ ճիշտ խոսա, կարող չաղոթեն չկանա, էլ խոսայ, հավատանք, որ այդ աղոթի պատասխան կլնի, ինչ եք հավատում, չարը կանի, չարը կանի, չարը կանի, հել դու տես սատանը հոգնած չի, սատես ինչ անում, հոգնած չի, ինչ անում, դու այնքան տեղեր ա սատանը կնե, խաբար չի ինչ ա կատարվում,
ինքը ով ա որ աստու ամեն գաղտնիքներն իմանա կամ աստու տան մեջ եղած գործեն իմանա սիրտու երիկամունք իմանակ եւ այլ եւ այլ եւ այդպես մարդկանց համոզում են եւ վերջին օրինակ որ ասեմ ու վերջացնենք մեկի մի փոքր հատված տերից ուրեմն ասում ա այս մարդը ապացուցում ա իբր թե այդ կինը Ասում եմ, եթե մեկ ասում է մարդու մեջ սատանա չկա, որովհետև Աստծո հոգի կա, Աստծո ներկայություն կա մարդու մեջ, դա է հավասարա, որ ասես աշխարհում էլ սատանա չկա, որովհետև Սուրբ Հոգին աշխարհում է, Աստված կա ամենուրեք։ Բայց ո՞նց է, որ սատանան երկրի վրա մանա գալի։ Մարդիկ են իբր թե համոզիչ օրինակ համաձայնում են իրենց չարիքի հետ։ Նախ, այդ մարդը չի ճանաչում Աստծուն, չի ճանաչում մարդուն, չի ճանաչում աշխարհը, այդ կինը, այդ ավազակը։ Աշխարհն ու մարդը վերել է, նմանացրել է իրար։ Տերը մարդու համար ասում է, դու իմ մարմնի անդամն ես, աշխարհին ասա իմ մարմնի անդամն է։ Հա՞։ Մարդուն քեզ ասա դու իմ եկեղեցու անդամն ես, դու իմ տաճարն ես։ Որտեղ ասում Աստված ձեռակեր տաճարներում չի բնակվում, այլ կենթանի տաճարներում։ Աշխարհին ասել, աշխարհն իմ տաճարն է։ Ոնց կարելի Աստծո տան մեջ սատանան ու Աստված նստեն, հա, մի աթոռն Աստված նստի, մի աթոռն սատանան, այդ ի՞նչ սուտ հայտարարություն է։ Այս ի՞նչ օրինակ է, որ բերել ուզում ա ձեզ խափի։ Ուրեմն խափե բաներ են։ Այսօր շատերը կան մանավանդ այդ հեռուստալիքներով ու տեսնում ես զարմանալի է նմաններին են այն պետությունները, որոնք քրիստոնեությանը դեմ են, ուժ են տալիս։ Զարմանում ես, այս պետությունը քրիստոնություն չի սիրում, ավետան չի սիրում, այս վարդապետներին ո՞նց է ուժ տալի, միլիոն դոլարներ է տալի, որ ծառայեն։ Հենց այս էլ մեզ համար չի խոսում որևէ բան։ Քրիստոսի ատողները սրանց հետ են։ Եվ ուզում եմ վերջում այդ եբրայցիների թղթից շարունակել գրքից կամ այդպես ասեմ։ Երկրորդ գլխում էր, որ կարդացի, կարդամ ու գնանք առաջ, սկզբից, որովհետև թե սրբողը և թե սրբողները ամենքը մեկից են։ Եվ այդ պատճառով ամոթ չի համարում նրանց եղբաներ կոչել եւ ասել կպատմեմ քո անունիմ եղբաների մեջ։ Եղբաները սիմվոլիկ խոսքա, ժողովուրդ ջան, որպես թե զավակներ, եղբաներ եւ քույրեր, այտենց այդ իմաստ ունի։ Ասում է ժողովրդի մեջ կորնեմ եւ դարձյալ, ասում է, ես հույս կդնեմ նրա վրա եւ դարձյալ, ասում տարբեր գրվածքներից բերում ապացուցում է, մի հատ չի, 1, 2, 3, 4, 5, 10 ապացուց։ Դարձյալ ասում է, ահա ես եւ իմ մանուկներս, որ նրանց Աստված տվեց ինձ, արդ որովհետեւ մանկուքը, այսինքն մանուկները, արյունի եւ մարմնի մասնակից եղան, ինքն էլ շատ նման կերպով մասնակից եղան նրանց, որ իր մահովը խափանի մահի իշխանություն ունեցողին, այսինքն սատանային, եւ ազատեն նրանց, որ մահի վախոն ես բոլոր կյանքի մեջ ծառայության մեջ բռնված էին, որովհետեւ բնավ հրեշտակներին չի հանձնում այս գործը, այլ Աբրահամի սերունդին, սերունդն է ձեռք տալիս, ասին նրանց ձեռք են տալիս, ուստի, ասինքն Աբրահամի սերունդի ձեռք է Հիսուսի եզակի, ուստի պետք է, որ նա բոլորովին եղբաների նմանվի, որ ողորմած լինի և հավատարիմ քանապետ աստվածակույս կողմանե, որ ժողովրդի մեղքերը քավե, որտև ինքը որ չարչարվեց և փորձեց կարող է օգնություն տալ փորձվողներին։ Այստեղ ինչ ասում, ազատի, կատարյալ ազատություն, ով որ իրան հավատաց, ով որ իրան դարձավ, կատարյալ ազատի, մահվան իշխանություն ունեցողից, այսինքն սատանայից։ Չի ասում, կիսատ պրատ կազատի, մի 10,000 լեգիոն մեջդ կթողի, լեգիոն ունեցողը սարերում ձորում ինքն իրան էր ծեցում, հիշում եք։ Չեր հասկանում, տնից տեղից փախած, բայց խելոք մարդում վերած մա լեգիոն կա մեջը, հավատացյալ մարդում, Աստծուն աղոթող մարդում, Աստծուն
ուղիղ պաշտոն մարդուն ասում է մեջը լեգիոն կա, այս հիսատություն է։ Մարդը հավատում է Աստծուն, կատարում է սրբություն Քրիստոսի արունով, ազատա գրում մեկ վարկյանում, Աստծո համար օրեր ու տարիներ պետք չեն, մեկ հավատքը տվիր ազատես, քո տերը Հիսուսն է արդեն, ուրիշ տեր չունես դու, դևերը չեն կարող գան քեզ առաջնորդություն ու տեր լինել, եթե մենք սխալվում ենք, սա մեր անձնական հարցն է, ոչ թե դիվական, Աստված որտե՞ղ մեզ չի գերում, ազատություն է տվել, մենք կարող ենք հնազանդվել Աստծուն, հնարավոր է մեկ լինել, չարություն անի իր ցանկություններին հնազանդվի, չար ցանկություններին, եւ ասենք այդ բանը մեղք համարվի, թե դրանից հետո դևերը կօգտվեն, ինչ կանեն, ինչ չեն անի, կհասնեն մարդուն դիվարարության, սա ուրիշ ակտ է, մարդ անձնավորությունը չի կորչում, երբ որ դառնում է հավատացյալ, որ լինի կամ Աստված, կամ դև մարդու մեջ, դու էլ չկաս, մի տմբուշկա ես էլի, Աստված ձեզ օրհնի, աղոտ կանենք, ովքեր ես սխալահավատք ունեցել են, կամ ես խնդրում եմ ուղղակի ձեզանից, նման տեղերից, անծանոթ այդ քարոզիչներից մի օգտեք, մանան, որ այսպիսի ուսմունքներ ունեն, դրանց ուսուցումը կործանում է, մանան, որ տեսակ կին է քարոզիչը կամ վարդապետը, ընդհանրապես մեկ րոպե չլսեք, կարա ժամերով լսես, չզանազանես, սխալ է թե ճիշտ է, բայց գոնե սա իշի, սխալ է, Աստված նրան չի տվել դա, կանանցը հրաման չկա, ասում է կնոջը խոսելու, այսինքն խոսելու սա մասին չի, հարցնես ոնց ես, ոնց չես, այսինքն քարոզի վարդապետության մասին է խոսքը, մեկ ինձ ասում է, բասելա չէ, կանայք իրանք չունեն եկեղեցում խոսեն, բայց մեկ ընտերմես խոսում են ձեներ լսվում է, այ աղբեր ջան, սրա մասին չի խոսքը, որ լեզուն կտրենք, սրա մասին է, որ քարոզ չանի, վարդապետություն չանի, ուսուցում չանի, ոչ թե ընդհանրապես ձենը չլսվի, հնչյուն չլինի, աղոտ կանենք ու վերջացնենք, Աստված ձեզ պահապան։